Ապարանում եղանակը փոքր-ինչ թույլ է տալիս աշխատել եւ արդեն քաղաքապետն ու շինարարական կազմակերպությունները աշխատակազմերով շինհրապարակներում են։ Այս տարի աննախադեպ ակտիվություն է սպասվում քաղաքի բարեկարգման իմաստով։ Առաջնային գործերից էր Պանթեոն տանող ճանապարհի նորոգումը, որը սկսվել է առաջին իսկ հնարավորության դեպքում։ Պանթեոն տանող ճանապարհը հիմնովին վերակառուցվում է։ Քաղաքապետ Եղիազարյանը այս աշխատանքները ամենժամյա ուշադրության կենտրոնում է պահում։ Հերոս տղեքի օրան տանող ճանապարհը պետք է անթերի կառուցել։ Միևնույն ժամանակ մեկնարկել են նաև Ապարանի քաղաքապետարանի ետևում գտնվող զբոսայգու կառուցման աշխատանքները։ Այստեղ, ինչպես բարեկարգված մյուս այգիներում, կապահովվեն հարմարավետ պայմաններ, նաև երեխաների զվարճանքի համար ենթակառուցվածքներ։ Եվս մեկ հաճելի նորություն Ապարանից՝ քաղաքի կենտրոնում տեղադրվել է ազատ գրադարան, որտեղ առկա գրքերը կարելի է տանել, կարդալ, վերադարձնել, ինչպես նաև նվիրաբերել գրքեր այս փոքրիկ գրադարանին։